Այսօր խոսելու ենք շատ հետաքրքիր թեմայի շուրջ՝ գինեգործական օժանդակ նյութերի եւ դրանց կիրառության մասին։ Որոշել ենք անդրադառնանք հիմնականում օգտագործվող օժանդակ նյութերին եւ բացատրել դրանց կիրառման էֆեկտիվությունը, նպատակը, քննարկենք դրանց կիրառման ուղղությունները եւ ֆունկցիաները գինեգործության մեջ։ Երկրորդ փուլում, երբ որ արդեն գինին գնում է հնացման պահորակման, թթվածինը գինու թշնամին է։ Գինին պարունակում է սուլֆիտներ։ Այդ իհարկե օրենքով սահմանված է, ցանկացած գինու վրա կարելի է այդ մակնշումը տեսնել։ Պետք է հասկանալ դրանց ֆունկցիան, կիրառման ուղղությունները եւ իհարկե դրանց դրական եւ որոշ դեպքերում իհարկե բացասական կողմերը։